Պարոն Ախոյան, քիչ առաջ ականատես եղանք, հա, որ ասուլիսը Վահագն Չախալյանի ըստ էության չեղարկվեց, ինչպես կբացատրեք։ Չեղարկվեց, տապալեցի ոստիկանությունը, ասեմ, որովհետև դա ընկալվեց որպես ակցիա, միջդեռ սա մենք դիտարկում ենք որպես խտրականություն, որովհետև մենք ականատես եղանք երեք անուն ինչ էր դրա, Բաբաջանյանա ինչա, դրա ասուլիսը, որտեղ որ առանց որևիցե խոչընդոտի, առանց որևիցե ասենք արգելքի, մարդը կանգնած իրեն համար ակցիա էր անում, դա ակցիա էր, դա ոստիկանները դա ասում են, չէ, ինքը նամակ էր հանձնում, բայց դա մենք էլ ենք նամակ վերել, մի քիչ մեծ էր, այսքան էր այդ նամակը, հա, ոստիկանները չկարողացան նամակի չափսը որոշեն, ինչքան պետք է լինի, այսքան թե այսքան, ասենք դա էլ է նամակ, որպեսզի մենք մեր բողոքի ձայնը հարցնենք խտրականության դեմ, աստորը սա խտրականություն է, արդեն երևում է, նրանք, ովքեր որ հովանավորվում են իշխանությունների կողմից, պաստորեն ունեն արտոնություններ, միջդեռ ասենք կամ հասարակական նախաձեռնությունը, մեր ազգային ավանդական արժեքների պահպանության, ասենք այդ գեղեցիկը, ուրեմն կորիզը, որ ստեղծված է, իր բողոքի ձայնը, իր խոսքը չի կարողանում բարձրաձայնել, քանի որ կա պարետի այսպես կոչված այս կեղծ որոշումները, որով որ մարդկանց ուղղակի ես սա համեմատնում նաև այն դնչկալների հետ, չխոսելու, ասենք, լռելու եւ չգիտես ինչ-ինչ մի միջոց, որպեսզի սրա հետևը թաքնված ամբողջ իշխանությունը փաստորեն իրականացնում է իրենց արդեն իսկ դիկտատուրական, ասենք, քաղաքականությունը։ Սա դիկտատուրա է, որովհետեւ պատկերացրեք, մեքենայում մարդկանց տուգանում են ամուսինների, հա, երկուսով, գիշերը նրանց միասին կարելի է քնել, առավոտը մեքենայի մեջ չի կարելի միասին երթևեկել, այսինքն գիտեք ինչ աբսուրդի ասնող, սրճարաններում եւ ասենք հանրային սննդի օբյեկտներում կարելի է առանց դիմակ, առանց բան, այնտեղ չգիտես կողքի սեղանին ով է նստած, իսկ այստեղ նորից տուգանեցին ընդամենը, որ այս դիմակը մի քիչ այսպես էր, այսպես, այս քտիցը սատվածը երևում էր, եւ ուղղակի ոստիկանի այսպես ասեմ, էլի տգետ պատճառաբանությունը, ասենք ինձ, ես մի քիչ ավասարակ շրված վարքագիծ դրսևորեցի, ունի շանս, թե չէ, աբսուրդի ասնող ուրեմն բաներ են անում, սա բոլորը խոսում է այն մասին, որ կամաց-կամաց թափ է առնում խտրականությունն ու դիկտատուրան հանրապետությունում, և շատ երկար այս դիմակի հետևը թաքնվել չի լինելու, սա շիրմա չի, իմացեք, սա ընդամենը դիմակ է, շիրմայի հետևը թաքնված, սա որպես զենք, այսպես արջևը գցած, հետևը թաքնվել է իշխանությունը, է մի օր հանվելու է, չէ՞ սա, և հաճախ գիտեք ինչ կա, ես ասում եմ այնտեղ, ուրեմն ասուլիսից առաջ երբ պիտի գայինք, ասում էի, որ եկեք շատով չգնանք, ընդամենը մի քանի հոգի գնանք, և շատերը դա որակավորում են որպես դե լավ, մի քանի հոգի են, ովքեր որ կան, սխալում եք, սիրելի իշխանություններ, սխալում եք այն մարդիկ, ովքեր որ նման թյուր կարծիք ունեն, առայության դեպքում բազմազան մարդիկ կան, որովհետև այս հանրապետությունում դեռ չեն ոչնչացել են մարդիկ, որ ասենք այլասերվացության և ուրեմն այլանդակության քարոզողները կարողանան այս երկրի տեր դառնալ և ղեկավարել, ստեղ կան լուրջ մարդիկ, լուրջ տղաներ, լուրջ, ուրեմն մեր հանրապետությունում դեռ չի վերացել այդ և չի սկսվել այդ նոր մարդու կերպար կերտելու ճանապարհը, որին որ աշխարհի տերերը ուրեմն ցանկանում են և թույլ չեն տալու, որ իրենց տեղադրած գործակալներով այդ կեղտոտ բարքերը բերեն և ներմուծեն մեր ազգի մեջ։ Պարոն Ախոյան, երբ են ոտքի կանգնելու ու թույլ չեն տալու ձեր գնահատմամբ, հա՞։ Բավական է, այս մարետային ժամը ավարտվի, կներեք լեզվի սայթակում եղավ, պարետային ժամը ավարտվի, շինծու, հա, ամեն ինչով նմանվում են ուրեմն աշխարհի զարգացող երկրների, զարգացած երկրներին, ուրեմն ընդօրինակեցին սա, միջդեռ էլի վատ են ընդօրինակել, եթե համապատենք եվրոպական այլ երկրների հետ, այս ձևի խստացված չի, գիտեք, որ մի փոքրիկ դիմակը այսպես իջացնելի մարդու տուգանը, և մի հատ էլ տուգանեն անձնագիր չկրելու համար, նույնիսկ Արևմտյան Հայաստանում այսօրվա սահմաններով Թուրքիայում ես անձնագիր հետը չեմ վերցնում, այնտեղ երբ որ հյուրանոցում եմ կամ բան, իմ փաստաթղթերը թողնում եմ հյուրանոցում, ինձ ոչ ոք չի արցնում ուր անձնագիրը, այսինքն նույնիսկ թշնամական պետության մեջ չեն արցնում, իսկ այստեղ ասում են անձը հաստատող փաստաթուղթ, լսեք, ինձ բոլորն են ճանաչում, երիտասարդ ոստիկաններ, հաշվի առեք, որ մենք այս պետության համար
ուրեմն կանգնած եւ ահագին գործ արած մարդիկ են, չեմ ասում, ես ինձ չեմ գերագնահատում, բայց ամենայն դեպս նրա համար, որ այսօր թողել ենք ամեն ինչ, մեր ասենք կյանքը, գործը եւ եկել ենք որպեսի ասենք ժողովուրդ, ձեր երեխաների ապագան պղծվում է, բացեք ձեր աչքերը, ձեր այս նախարարիկներով, այս անհասկանալի վարկածից դրսևորող նախարարներով այս երկիրը առաջ չի կարող գնալ եւ չեն թողնելու, չենք էլ լռելու, ասում սրա վերջ չգա։ Պարոն նախարար, կար որևէ հիմնավորում, թե ինչու բերման ենթարկեց ինչ ապարանը։ Ոչ մի հիմնավորում չկա, մենք ասուլիս ենք հրավիրել, մեզ ուղղակի այսպես պատով փակեցին, չթողեցին առաջ շարժվենք, ասում սա միտինգ է, ասում մի ուրա միտինգ, որը ոչ կոչ ա եղել, ոչ բան ա եղել, մենք եկել ենք որպեսզի լրագրողների, այ տեսեք դուք էլ մի քիչ ոնց որ ուշ եկաք, այդտեղ պիտի դե ժամանակ ա պետք մի քանի րոպե միջև հավաքել, եւ դա հենց օրորոցում այդ ասուլիսը տապալեցին եւ խեղդեցին, որպեսզի դա չկայանար, հա, որովհետեւ մենք իրենց այն ռուսերեն բարկա կուրիատնիկիս չենք, մենք իրենց օրակարգի մեջ չկանք եւ մեզ համարում են հներ, հա, ինչ ասես պիտակավորում են, ես այդ հարցին հարցել եմ տվել ուրեմն ներկայ իշխանություններին, հների սահմանը որտեղ է սկսվում, որ թվից է սկսվում, 88-ից թե 91-ից թե 98-ից 2000-ից, մի հատ եկեք բան անենք, հա, այդ նախ այդ տարբերենք, հա, այդ հների, նորերի, սևերի, սպիտակների, երկրորդը խոսում են թալանից, հարց են ուզում տան, թալանի ուրեմն որ թվին է սկսվել թալանը, հա, 90-ականների սկզբին թե 2000 թվականների սկզբին, ամենամեծ թալանը եղել է այն ժամանակ, երբ որ այսօրվա իշխանության տերերը, պապաները այն ժամանակվա իշխանությունն էին, եւ իրանք այսօրվա այս երիտասարդ, եսին որ երկրում, որ գործակալությունում հատուկ դպրոցներ անցած երեխաներին բերել են, ուղղակի իբր հանձնել են իրենց արդեն իշխանությունը եւ իրանք վայելում են 90-ականների թալանը, ուրիշ բան չեմ կարող ասել։